ես ոնց անցան, ոնց եկան, հերացան, օրերը դպրոց ագան, բայուսակ նստարան։ Ինչ էր ասել, ինչ անուշ, դե կատագել և տելուշ, դե հեկյան կախարտական, և դե կյանք է, հնչեց զանքը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ձայքներով, մի քիչ տացաչկերով, գարոդելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, մնանք բարով։ Լա լա լա, լա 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 լա, լա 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 լա, la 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 nicht gewöhnen am Horaz an Pajan du schere te brotzagan orakir baharan ich uracher ich am Hor te zemere Եվտե դուն նվիրագան, դուն է իր դողից, մանկության գելուհից, բայց այսօր արի ու դես, ես կարձես սիրում եմ կեզ, ու հնչեց զանքը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ձայքներով, մի քիչ կացաչկերով, գարոդելու ենք մենք դպրոցն ու բոլորի, բայց ինչ արած, մնանք բարով։ Հնչեց զանքը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ձայքներով, մի քիչ կացաչկերով, կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորի, բայց ինչ արած, մնանք բարով։ Ու հնչեց զանքը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ձայքերով, մի քիչ տացաչկերով, կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորի, բայց ինչ արած, մնանք բարով։ Անցան, ոնց եկան, հերացան, օրերը դպրոցական, պայուսակ նստարան։ Ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կան։ Հայրական պատգամը լսելու համար խոսքը գպողանցենք զմարու վանքի փող մեծավոր, հայր Անդոն Վարդապետ Նոր Ադունյանին, ներգայացուցիչ Բայրութի բադրիական թեմի փոխանոր, արհիաբադիվ հայր Գաբրիել Ճակատիր ծառայքույն Վարդապետ Մուրադյանին, հրամեցեք հայր սուրբ։ K
Քերարկելի քերավադի վարդապետներ, արաքինազարդ քույրեր, հարկարժան դոնորանություն եւ ուսուցչական գազն, հարկելի ծնողներ, բարերարներ եւ սիրելի շրջանավարտներ, այսօր հայ կաթողիկե Մեսրոբյան վարժարանին աշակերտական հարգին ներքև հոգևոր հայրեր, դեսչություն, ուսուցչական գազմ, աշակերտություն եւ ծնողներ խմահանված ենք դեստելու համար դարիներու վրա երկարող նվիրական աշխատանքի արդյունքը։ Դարիներ առաջ այս շրջանավարտներեն շատերուն համար Մեսրոբյան վարժարանը անծանոթ մայր մներ, սակայն շուտով անդարձավ հարազատ դունմը, գրտության օջախմը, այլ խոսքով լույսի գետրոնմը։ Այստեղ այս երբեմնի փոքրերը Սուրբ Մեսրոբ Մաշտոցի հովանի ներքև նոր դեմքերու հանդիպեցան, բարեկամներու ծանոթացան, չերմ կուրկուրանքի արժանացան, հայեցի եւ քրիստոնեական դասերագություն ստացան, քիդություն ցերկ բերին եւ հասան ավարտական այս հանքրվանին։ Սիրելիներ, գյանքը գվգայե, թե վարժարանը երկրորդ ծնողքն է, եւ թե հաջողությունը հաջողությունն է ծեր հարազատներուն ու վարժարանին։ Ինչպես ծնողքը գհբարդանա իր զավակին հաջողությունը տեսնելով, նույնն է բարական վարժարանին։ Մեսրոբյան վարժարանեն բազմաթիվ ուսանողներ մեծ հաջողություններ ունեցան իրենց գյանքի ընթացքին եւ իրենց հաջողությունը վստահաբար գբարդին այս վարժարանին մեջ իրենց անցուցած դարիներու ընթացքին ըստացած հայեցի եւ քրիստոնեական ամուր դասյարագության։ Մեր խորին կնահատանքը գհայտնենք Մեսրոբյան վարժարանին բոլոր պատասխանատուներուն, դնորենտենեն սկսյալ, որոնք ամենայն բծախնդրությամբ մոտեցան սերունդներու դասյարագության, հաստատապես համոզված լալով, թե քիդությունը լույսն է եւ ուսումը մեր առջև գպանա աշխարը իր բոլոր երևույթներով։ Մենք չենք առնար հասկնալ աշխարը առանց տապանցելու անոր խորքը։ Հետևաբար այս մեկնագետեն ելնելով Մեսրոբյան վարժարանի մեջ ըստացած ծեր ուսումը մեծապես օգտակար բիրի հանդիսանա ցեզի, որբեսի առաջատիմեք եւ արժանավայել գյանքը աբրիկ այս աշխարի մեջ։ Անշուշտ հետագային, երբ մեր այս վարժարանեն շատեր իրենց համալսարական ուսումը ավարտեն, գյանքի նոր փորձարական հանգրվանի առջև պիտի գտնվին, այնտեղ որ մեծ ծեր պիտի կատարե Մեսրոբյան վարժարանի մեջ ծերկ ցկած ծեր զարգացումը։ Արդ չերմաբես գխնդրենք վարժարանին դնորենուտենեն եւ ուսուցչական գազմեն, որ մեր օրերու դնդեսական եւ ընկերային դժվարին պայմաններու մեջ դեռ ավելի պատասխանատվությամբ մոդենան իրենց վստահված մատղաշ սերունդին դասյարագության, որովհետև դուք այսօրվան նոր Մեսրոբ Մաշտոցներն եք, որոնք լույս եւ քիդություն գճամպեն նոր սերունդներուն։ Ձեր վածքը գադար, թող ամենապարին ասված վարձրահատույց լա ցեզի։ Սրդանց գշնորավորենք բոլորը, մանավանդ այն անձերը, որոնք իրենց դրոշմը տողուցին այս մատղաշ սերունդին վրա։ Այս արիտով գոչ կուղենք մեր շրջանավարտներուն, ուրալ գտնվին եւ գյանքի ինչ պայմաններու մեջ աբրին, որտող ամուր եւ հաստատուն բահեն իրենց հայեցի
ու քրիստոնեական նվոգին զոր ստացած են։ Նմանապես աղոտքը բարձրացնենք առաստված, որ աստվածային շնորհքը արադաբես բարգևեց ձեզի, որպեսի ձեր քայլելը առաջնորդեք դեպի փայլուն ու լուսավոր աբական, հայուն արժանավայել կյանքը ապրելով։ Զմարու դիրամայրը իր մայրական քորովով թողլաց ձեր հովանին կյանքի բոլոր հանգրվաններուն, հերու պահելով ամեն տեսակ փորձանքները։ Երանելի Մալոյան օրինակ թողլաց ձեզի հայավայել և աստվածահաջո կյանքը ապրելու համար։ Հուսք բարի հերթ կմաղթեմ Հայկատողիկե Մեսրոպյան վարժարանի դուներունության, ուսուցչական կազմին, շրջանավարտներուն և անոնց հարազատներուն։ Աստված տո առաջնորդե ձեր քայլերը դեպի բարին և անսասան բահե հայացքը լիբանանի, Հայաստանի, Արցախի և Սփյուռքի մեջ։ Հռոմ 8 մայիս 2018 Քերաբայձար հայր Կապրիել Տագատիր ծայրակույն վարդապետ Մուրադյան, Հայ Կաթողիկե Պատրիարքական Թեմի փոխանորդ և Հայ Կաթողիկե վարժարաններու վարչական խորհրդի դեղակալ նախագահ։